Բարև ձեզ։ Մենք սկսում ենք ընդդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Մարդու իրավունք Հայաստանում Մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանի հեղինակային Արցախյան պատասխան հաղորդաշարը։ Բարև ձեզ, Տիկին Ալավերդյան։ Այսօր Ադրբեջանի կողմից իրականացված ցեղասպանական գործողությունների մասին ենք խոսելու պատմության ամբողջ ընթացքում։ Խնդրեմ, Տիկին Ալավերդյան։ Նախ եւ առաջ ես պետք է բոլորին հիշեցնեմ եւ խնդրեմ, որ բոլորը նայեն այն փաստաթղթերը, որոնք որ վերաբերվում են կոնկրետ Արցախին, հենց սկսած 1917 կամ 18 թվականից արդեն անպայման։ Ինչու? Որովհետեւ այդ ժամանակ արդեն առաջին համաշխարհային պատերազմը ավարտվում էր, իսկ այդ Թոհուբուհի մեջ 15 թվականից սկսած այդ ցեղասպանությունը Թուրքիան շտապում էր հասնել ավարտին։ Պետք է հստակեցնենք, որ այդ ժամանակ Օսմանյան Թուրքիան կորցնում էր տարածքները մեկը մյուսի հետևից, և հայերը բնակվում էին և այն տարածքներում, որ ինքը կորցնում էր։ Միաժամանակ արդեն 19-րդ դարից հետո, այդպես վերջերում, 20-րդ դարում, թուրքական ազգայնական ուժերը աշխատում էին և հիմնականում այդպես կոչված տեղական թաթարների միջավայրում ստեղծել են այդտեղ ինչ-որ խմբեր, և պատահական չէ, որ արդեն 1905 թվականին ցարական Ռուսաստանի օրոք տեղի ունեցել Բաքվի առաջի խոշոր, այդպես հիշված առնվազն խոշոր ցեղասպանական ակտ, որը մտել է որպես Բաքվի ջարդեր։ Եվ մենք հստակեցնենք, որ թուրքական քաղաքականությունը այդպես միակողմանի չէ, որ զարգանում է, երբ որ Թուրքիան տեսնում է, որ մի տեղից նա կորուստներ է ունենում, լինի տարածքային, լինի իր նպատակներին հասնելու համար, ապա անմիջապես նա իր աչքը այնպես գցում է այն վայրերի, որտեղ ինքը կարող է ունենալ նույն նպատակի հայերի ոչնչացում ցեղասպանություն, կարող է ունենալ տարածքներ և ունենալ հաջողություններ։ Եվ ահա պատահական չի, որ Թուրքիան վերին աստիճանի ընդգրկված է եղել բոլոր այն գործընթացների մեջ, որոնք որ սկսվել են ցարական Ռուսաստանի այդ կայսրության փլուզման, և շատ զգուշավոր երեք ժողովուրդների ներկայացուցիչներ, այդպես ասեմ, երեք գոնե տարածքներում ապրող բնակչություն առնվազն Ադրբեջանի մասին պետք է ասենք, սկսվել է այդ գործընթացը, որ եկեք մենք դուրս գանք ցարական Ռուսաստանից, բայց մնանք միասնական։ Տեսեք, դա քչերն են այս ուրիշում, բայց դա եղել է Անդրկովկասյան, այսպես կասված, ֆեդերացիան դաշնությունը, և դա տևել է շատ քիչ, բայց այդ ընթացքում հասցվել են անել երկու բան. այդպես տեղական թաթարները, որոնք հիմա ադրբեջանցիներ են կոչվում, նրանք կապեր են հաստատել ամբողջովին Թուրքիայի հետ, Թուրքիան գտել է, որ հայերը, որոնք որ փախուստի են դիմում և ապրում էին դարեր շարունակ և Անդրկովկասի այս տարածքներում, պետք է ոչնչացնել և այդտեղ, և պատահական չի, որ Թուրքիան է արել այն ամենը, որ վերջապես այն իշխանությունները, որոնք իրենց հրճակել են Ադրբեջանական դեմոկրատական հանրապետություն Թիֆլիսում, հետո տեղափոխվել են Գանձակ, գանջակոչված ադրբեջաներեն, միայն թուրքական յաթաղանի օգնությամբ է, որ այսպես կոչված այդ իշխանությունները, որոնք ի դեպ չունեին ռեալ իշխանություն, չեն տարածել այդ տարածքների վրա, տեղափոխվել են Բաքու։ Եվ ինչպես է սկսվում այս ամենը, մայիսին 18 թվականին հայտարարվում են երեք հանրապետություններ երեք օրվա ընթացքում, բայց արդեն սեպտեմբերի 18-ին Թուրքիան այսպես կոչված ներխուժում է Ադրբեջան և տեղի է ունենում Բաքվի 18 թվականի ցեղասպանական ակտը։ Հիմա թվում է, թե դրանով էլ կսահմանափակվի, որովհետև Ադրբեջանը շուտ է ավելի գնում սովետ խորհրդականացմանը, Հայաստանը փոքրինչ ուշանում է մի քանի ամսով, բայց պատկերացրեք, որ անգամ սովետական արդեն հռչակված Հայաստանում շարունակում է Թուրքիան և ադրբեջանական, այդպես ասած, այդպես խմբերի հետ իրականացնել ցեղասպանություն։ Եթե մենք նայենք օրինակ, թե Ղարաքիլիսայում, այսինքն Վանաձորի ժամանակակից Վանաձորում ինչ է տեղի ունեցել,
արդեն 18 թվականին արդեն սովետական, այսպես ասած սովետականացման այդ շեմին կանգնած եւ այդ գործընթացի մեջ, ինչ հետեւ ունեցել 19 թվականին, մենք կտեսնենք, որ մեր բոլոր պատմաբանները, որոնք նշում են ցեղասպանությունը որպես Օսմանյան Թուրքիայի տարածքում տեղի ունեցածը, պետք է, ես կարծում եմ, ու ես վերջերս տեսել եմ այդպիսի շատ աշխատանքներ, որ վեր են հանել եւ այն փաստերը, որ ցեղասպանությունը, հայերի հանդեպ ցեղասպանությունը տեղի ունեցել ոչ միայն արևմտյան Հայաստանում, այլև արևելյան մասում եւ ամբողջ այն տարածքներում, որոնք այսօր հարավային Կովկաս են կոչվում, ամեն տեղ, որտեղ հասել է այսպես թուրքական քաղաքականության, ինչպես ասեմ, իրոք սուրը։ Հիմա մի բան էլ կա այստեղ, որը շատ կարևոր է։ Ադրբեջանը ստեղծվել է շատ կոնկրետ նպատակով։ Ես բերել եմ հետս, ահա այս գիրքը, ռուսերեն է, ճիշտ է, Նագորնե Կարաբախ, միջնարոդնմ պրավի ի միրավույ պոլիտիկի։ Դա շատ արմատ, ֆունդամենտալ աշխատանք է, որը կարողացել է անել իր կյանքի վերջի տարիներին Յուրի Բարսեղովը, հայտնի միջազգայնագետ, իրավաբան, և նա երկու հատոր է գրել, մեկի մեջ հավաքագրել է զուտ փաստաթղթերը, որոնք վերաբերվում են այդ ժամանակահատվածին, ընդհանուր առմամբ սկսած 18 թվականից մինչև 90-ականների կեսերը, եւ մյուսը դա մեկնաբանությունն է։ Ես պետք է հստակեցնեմ բոլոր նրանց համար, ովքեր ինձ լսում են, ես միայն իմ, պես ասած, մտքի արգասիքների չէ, որ ասում եմ, ես հիմնվում եմ բավականին լուրջ գիտնականների եւ իրավաբանների գործերի վրա, եւ ահա այստեղ է, որ կարելի է տեսնել եւ փաստաթուղթը, և կարելի է տեսել մեկնաբանությունը, որ Թուրքիայի համար Ադրբեջանի ստեղծման կարևոր գլխավոր խնդիրը եղել է նախ և առաջ ստեղծել մի թուրքական պետություն Օսմանյան Թուրքիայի տարածքների դուրս, և այդտեղ դա միասնական մեկ խնդիր կարելի ենք համարել, ավարտել ցեղասպանությունը հայերի հանդեպ։ Դա կան, կրկնում եմ, պայմանագրերը, որոնք կնքվել են հենց անմիջապես 18 թվականից սկսած Թուրքիայի հետ, ցույց են տալիս, թե ինչ վասալական ենթակա վիճակում է հայտնվել պայմանագրային առումով Ադրբեջանը Թուրքիայից կախվածությունը, և այդ կախվածությունը, այսպես ասեմ, եղել է ինչ-որ առումով և կամավոր, որովհետև Ադրբեջանում արդեն այն, ինչ որ հայտարարվել է Ադրբեջան ամբողջովին, նկրտումները, որոնք իրականացվել են եւ այդտեղ այդ ժամանակվանից սկսած, ամբողջովին երևում է, որ ազգայնական այդ ուժերը տոգորված են բոլոր նույն քաղաքականությամբ, որթե գրել են ոչ միայն մեթոդը, այլև նպատակը, և ոչ միայն մի կարճաժամկետի համար, այլ արդեն հիմք է դրվել հենց 18 թվականին այն ցեղասպանական քաղաքականության հայերի հանդեպ Ադրբեջանի կողմից, որը շարունակվել է թե սովետական ժամանակ, և թե շարունակվում է անկախ Ադրբեջանական Հանրապետության ժամանակ։ Այսինքն Թուրքիան նպատակ ուներ միջև Ադրբեջանի ինքնահռչակումը, ավարտել հայերի հարցը, և իդեմս Ադրբեջանի դա շարունակվում։ Դա իհարկե նա գտել է իրեն համար, չեմ էլ ասի դաշնակից, այլ այսպես ձերքի գործիք, և այդպիսին են պայմանագրերը կնքված Ադրբեջան-Թուրքիա, և փաստորեն նա հստակ ձևակերպել է նպատակը, որովհետև դժվար է անգամ հիմա, ես օրինակ մեջբերումներ անելուց միշտ դժվարանում եմ, դժվար է նկարագրել, թե արդեն սովետական Հայաստանի հեղափոխական կոմիտեն, ռևկոմ կոչվածը, ինչ հերագիր է ուղարկում Մոսկվա, գրելով, որ թուրքական այդ զորքերի մնացորդները, որոնք որ դեռ դուրս չեն հանվել ամբողջովին, և ադրբեջանական այդ խմբերը, թե նրանք ինչ ցեղասպանություն են իրականացնում, ինչ մեթոդներով, ինչպես են 8-9 տարեկան աղջիկներին խլում ծնողներից, և պես օր ու ցերեկով տալիս այդ պես մարդասպաններին և կներեք այլասերված անձանց, որ միայն թե նրանք անեն ոչ թե գաղտնի սպանություններ, այլ հենց ցեղասպանությանը հատուկ
ձևերով, որ նսեմացնեն ամբողջովին ցեղասպանությանը ենթարկվող ժողովրդին և դարձնեն ցեղասպան ժողովուրդը, դարձնեն հաղթող, դարձնեն հերոս. Եվ մենք դա տեսել ենք միջև վերջերս Ռամիլ Սաֆարովի, հիշեք, պատմությունը։ Այսինքն մենք Ադրբեջանի ինքնահռչակումից հետո, եթե փորձենք առանձնացնել ցեղասպանության դեպքերը, ժամանակագրական առումով և մոտեցումների առումով։ Հա, եկեք անդրադառնանք հիմա Արցախի տարածքին արդեն։ Մենք այդտեղ տեսնում ենք, որ այն ազգային խորհուրդը, որը ստեղծվել է Արցախում, այդպես էլ չկարողանալով նրան բերել ինչ-որ համաձայնության, որ նրանք ենթարկվեն ադրբեջանական այդ ինքնահռչակված հանրապետության ղեկավարության, նրանք արել են ամեն ինչ ու միջոցով, նախ և առաջ բոլշևիկյան Ռուսաստանը և Թուրքիան, արդեն քեմալիստական տեղուս Թուրքիան։ Ինչ է տեղի ունեցել, միջև անգամ հրավիրել են Մեծ Բրիտանիայի ներկայացուցչին և այն ինչ, որ չեն կարողացել իրենք հերոսական այդ դիմադրության դեմ ինչ որ բաներ անել, նրանք մտցրել են այնպիսի խարդախ միջոցներ և ձևեր, որով փորձել են այդպես ենթարկեցնել։ Հիմա մենք պետք է այսօր ձոնենք այդ ժամանակվա այդ հայության պայքարը, որովհետև անգամ այդ բոլշևիկյան Մեծ Բրիտանիայի, Թուրքիայի կողմից այդքան ակնհայտ հակահայկական միջամտություններով մեկ է հարցը իրենք չեն կարողացել լուծել, բայց այդ ամբողջ ընթացքում ենթարկել են կոտորացի տասնյակ գյուղեր և անմիջապես բնակեցրել են այդտեղ կամ քրդերին կամ թաթարներին տեղական։ Այսինքն անգամ այն, որ մենք ասում ենք, թե ինչքան բնակչություն է եղել օրինակի համար 20 թվականին կամ 21 թվականին, երբ որ սկսվել է այդ ինքնավար մարզի եւ այլն ձևավորումը, մինչեւ 23 տիվը, մենք պետք է ասենք, որ նախապես արդեն իսկ ոչնչացվել են հազարավոր, տասնյակ հազարավոր հայեր, դատարկվել են հայության, ուղղակի հայերին ոչնչացրել են, օրինակի համար տարբեր աղբյուրներ կան, ասենք այն տարածաշրջանում, որտեղ հետագայում հայտարարվել է քրդական ազգային տարածք, այդտեղ 40 գյուղ են ոչնչացրել ամբողջովին, այսինքն արվել է ամեն ինչ այդ խառը ժամանակներին, և մենք պետք է հստակեցնենք, որ այդ հարցերը միայն պատմաբաններն են, այսպես ասած, անդրադառնում դրան, այնինչ դրանք դարել էին հետագայում և քաղաքական գործոններից մեկը, օրինակի համար, երբ որ հետագայում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմաններն էին գծում, նրանք արդեն դուրս էին թողնում այն գյուղերը, որտեղ նախապես ոչնչացվել են հայ բնակչությունը, այսինքն այդ գործողությունները ցեղասպանական եղել են հիմնական գործիքը, որ հետագայում մենք ունենանք ոչ թե ուղղակի Արցախը գրճատ երեք անգամ փոքրացված, ասենք առանձնացված Շահումյանի շարժման շրջան գարդման և այլն, այլ արել են այնպես, որ այդ մարզը հայտնվի որպես անկլավ, ամբողջովին անջատված Հայաստանից։ Եվ երբ որ սովետական ժամանակ մենք օրինակ գնում ենք Հայաստանից դեպի Արցախ, մենք բոլորս տեսնում ենք, որ միայն ադրբեջանական գյուղեր են այդտեղ, ադրբեջանաբնակ։ Հարցը ի դեպ մենք այդ ժամանակ, ես դեռ շատ երիտասարդ եմ, հարցրել եմ, բայց ոնց կարող ապատա, այստեղ հայեր են, տեղ հայեր, իսկ մեջտեղը ոչ մի հայ չկա, ես երևի 7-րդ դասարանում եմ եղել։ Եվ պետք է հստակեցնենք, որ մենք պետք է բոլորը բերենք ոչ թե որպես պատմություն անցյալ, այլ որպես քաղաքական գործոն, որը շարունակում է նույն մեթոդով աշխատել, լինի դա, ասենք դա Արցախյան հիմնահարց, լինի ասենք հայության զարգացման լինելության հարցը այս տարածաշրջանում։ Եվ շատ կարևոր է մենք հասկանանք, որ դա տեղի ունեցել նախապես ծրագրված ձևով։ Տեսեք ցեղասպանության կարևորագույն հատկանիշն է, այո, դա ոչ թե գրգրված ժողովուրդը կամ մոլորված, այո, գնում են Սումգայիթում խուլիգանական
գործողություններ, ոչ, հենց 18 թվականից սկսած, ամբողջ այդ մինչև խորհրդականացումը, հետո խորհրդականացման այդ 21 թվականից մինչև 23-ը չէր կազմավորվում Արցախի, այդ Ղարաբաղի մարզը ինքնավար, ինչու, որևէտև շարունակվում էր այդ կործանիչ ժողովրդագրական քաղաքականությունը, սովետական ժամանակվա մասին մենք ունենք հզոր, այսպես ասած, վկայություն, դա Հեյդար Ալիևն է, Հեյդար Ալիևը արդեն նորանկախ Ադրբեջանի ժողովրդին բացատրում էր, որ գիտեք, այո, սա նոր խնդիր չի, ասում է, սա շատ հին խնդիր է, սովետական ժամանակ մենք ստիպված ենք եղել ինչ-որ ձևով դա ուրիշ ձևի անել, բայց էլի արել ենք ամեն ինչ, որ փոխենք ժողովրդագրական պատկերը, դա վկայություն է, այսպես ասած, գոնե մեզ համար, որ մենք հասկանանք, որ ցեղասպանությունը դա առանձին գործողություններ չեն, դա որդեգրվում է որպես քաղաքականություն, իրականացվում է տարբեր քաղաքական իրավիճակներում տարբեր ձևերով, և պատահական չի, որ 88 թվականին, երբ որ ըստ երևույթին Կրեմլում գտնվող մարդիկ գիտեին, որ այս պերեստրոյկա կոչվածը բերելու է ի վերջո սովետի փլուզման, պատահական չի, որ Սումգայիթը տեղի ունեցավ և մնաց անպատիժ, անպատիժ մնաց որպես գործողություն նախապես կազմակերպված, իրականացված և պետք է ասեմ մասնակցությամբ շատ անգամ ուժային կառույցների կամ այսպես կոչված լրացյալ համաձայնության բոլոր իշխանությունների. Մենք պետք է հստակեցնենք, որ մենք ունեցել ենք այդ քաղաքականության դրսևորումների բոլոր տեսակները, որոնք հիշատակվում են ցեղասպանության մասին այդ կոնվենցիայի մեջ, դա նախ և առաջ, և դա մեծ վերլուծություններ կան Հայաստանի տնտեսագետների կողմից և այլն, որ ստեղծվել են այնպիսի պայմաններ կյանքի, որոնք դժվարացնեն այդտեղ հայազգի բնակեցումը, և պատահական չի, որ 18 թվականից հետո, 20-ից հետո, 23-ից հետո տեղի են ունեցել մեծ արտահոսքեր, արտագաղթ է տեղի ունեցել. Եվ այսօր որոշ վերլուծաբաներ, օրինակ, երբ որ խոսում են, թե ինչքան հայ է տեղահանվել Ղարաբաղի այս տարածքներից, Արցախի տարածքներից, նրանք նշում են 700,000, 800,000, այսինքն ոչ թե զուտ 88 թվականից սկսած, այլ այն ամբողջ ժամանակահատվածում, երբ որ ստեղծվում էին անհնար պայմաններ ապրելու համար, և ունակ զանգվածը կամ ակտիվը, որի վրա կյանքի իդեպ վտանգի բաներ, նրանք թողնում լքում գնում էին, սպանությունները անգամ սովետական ժամանակ էին շարունակվում, միջև անգամ երեխայի սպանությունը, որը տեղի ունեցել Տող գյուղում դպրոցի տնորենի կողմից, որը վճիռը դատարան է, այնպիսին էր, որ փաստորեն ժողովուրդը դատաստան, այսպես ասած, կազմակերպեց և ինքնադատաստանով ոչնչացրեց այդ դպրոցի տնորենին, այսինքն բոլոր ձևերը, սպանությունները, երրորդը, դա միտումնավոր կանանց կամ տղամարդկանց զրկել այն մարմնի այն մասերից, որոնք որ պետք է երեխա ունենալու համար անհրաժեշտաբար զարգացած լինեն և այլն, տեղի են ունեցել արևանգումներ հիմնականում կանանց, քիչ մարդ է դրա մասին խոսում, որովհետև միշտ խոսում է, որ ասենք երեխաներին են մի ազգային խմբից տանում մյուս խումբը, իրականում ամբողջ Ադրբեջանով, շրջաներով միշտ դա եղել է, հայ ուսուհիներին մանավանդ կամ բժշկուհիներին, բուժքրոջ, քույրին և այլն, նրանց արևանգում էին, նրանց ամուսնացնում էին, այսպես ասած, բռնի ձևով, և պատահական չի, որ շատ երկար ժամանակ պարծենում էին, որ 30,000 կա ընտանիքներ, որոնք որ, այո, կներեք ողջ են դեր, բոլոր իմ սերունդը դեր կա, գիտեն թե դա ինչպես է տեղի ունեցել, և դրանք չէին հետո, դրանք չէին ապրում որպես հայեր,
կամ խառը ընտանիքի անդամները, դրանք ամբողջովին արդեն դառնում էին մյուս ազգի ներկայացուցիչներ։ Եվս մի բան կա, դա անարդարությունը, լինի դա դատական, խոշտանգումները, ծեծ կրտոցը և այլն, դա տեղի էր ունենում բավականին սիստեմատիկ օրեն և անպատիժ մնում։ Դրա համար ես պետք է հստակեցնեմ, որ եթե մենք խոսում ենք հայերի ոչնչացման մասին, ամեն ինչը սկսվում է ծրագրավորումից, քարոզչությունից ու ամենակարևորը ժողովրդին յուրայիններին դարձնում են ուղղակի հանցակից գաղափարը կրող։ Գաղափարը, եթե այդպես կարելի է դա գաղափար համարել, միջև անգամ խրախուսում են ամենափոքր տարիներից բանաստեղծություններով, հեքիաթներով, մանկապարտեզում տարբեր բաներով ոգևորում են և բացատրում են, որ քո միակ գլխավոր քո նպատակը հայի սպանությունն է, եթե անգամ նա բարուրի մեջ է։ Այսինքն մենք պետք է հստակեցնենք, որ այդ քաղաքականությունը, որի վրա հիմա շատ անգամ զարմանում են, միջև անգամ որոնց արտասահմանյան փորձագետներ չեն հավատում, մենք ստիպված ենք լինում ամեն անգամ շնորհակալություն այն բոլոր մասնագետներին, որոնք գրքեր են գրել, որոնք կայքեր են ստեղծել, այսինքն այդ քաղաքականությունը ոչ միայն չի փոխվում, նա կատարելագործվում է։ Վերջերս էլ տարածվել էր վիդեո, որտեղ մանկապարտեզում երեխաներին վրացում էին։ Մենք մանկապարտեզում դա տեսել ենք, ու մենք պետք է ասեմ ես այն բանի մասին, որը մենք չենք տեսնում։ Աշխարհով մեկ տեղի են ունենում ամենատարբեր կոնֆերանսներ, հանդիպումներ և այլն։ Բոլոր այդ հանդիպումներին ու կոնֆերանսներին մասնակցում են Ադրբեջանից գնացած այսպես կոչված ներկայացուցիչները, որոնց հիմնական խնդիրը տարածելն է այն նյութերը, ամբողջովին կեղծիքի, խեղաթյուրված և այլն, որոնք միայն ու միայն հայացյաց բնույթ ունեն, կապ չունի ինչին է նվրված այդ կոնֆերանսը։ Եվ այս առումով պետք է ես ասեմ, որ վերջի տարիների հայտարարությունները կոնկրետ հենց նախագահի կողմից Ադրբեջանի ընդհանուր առմամբ աննախադեպ են եղել, նա հայտարարել է մի քանի ամբիոններից, այդ թվում և միջազգային հավաքների ժամանակ, որ փաստորեն Ադրբեջանի, այդ թվում ժողովրդի նպատակը պետք է լինի վերադարձնել, այսպես ասած, Երևանը եւ այլ տարածքներ։ Գիտեք, ես հասկանում եմ, որ մեզ համար շատ անգամ թվում է դա ցնդաբանություն, կներեքա, բայց սա միջազգային հարթությունների վրա հնչեցվող են, սա մեր հարևան երկրում նախապատրաստվող ևս մի ցեղասպանություն է։ Ես հասկանում եմ, որ չենք կարողացել հասնել նրան, որ Սումգայիթ, Բաքու, Գանձապ, 320-ից ավել այլ բնակավայրերում տեղի ունեցած ցեղասպանական գործողությունները պատժելիության մակարդակի բերենք, բայց մենք իրավունք ունենք անպատասխան թողնել այդպիսի հայտարարությունները 21-րդ դարում։ Այստեղ է իմ հորդորը, ամբողջ մեր իշխանական միշտ էլ եղել է, եղեք ոչ թե պասիվ պատասխանող, այն էլ ոչ միշտ պատասխանող կողմ, այլ նախաձեռնեք այնպիսի բաներ, որոնք որ մեզ կարող են տալ այսպես կոչված սպիտակով խաղալու հնարավորություն։ Եվ եթե Ադրբեջանին դրա համար անհրաժեշտ են միլիարդներ ծախսել, ես կոչեմ անում, որ մոբիլիզացվի մեր սփյուռքը իր մարդկային ռեսուրսով, իր ունակություններով և շատ համեստ ծախսերով։ Այսինքն, երբ որ ես հենց որ ասում եմ, որ Ադրբեջան դա անում է, միշտ ասում են, գիտեք նրանք ինչ գումարներ են ծախսում, մեզ այդ գումարները պետք չէ, նրանք գումարները պետք են, որովհետև սուտ են ասում, որովհետև դա չարություն են տարածում, մեզ այդ գումարները չպետք, մեզ պետք է ինքներս մենք ինքնակազմակերպվենք, դնենք նպատակ, դնենք խնդիրներ, բաժանենք այդ խնդիրները մեր այսպես սփյուռքի մեջ, ու ես համոզված եմ, մենք պետք է ավելի ակտիվ լինի Հայաստան պետությունը բոլոր հարթակների վրա և դարձնել քաղաքական օրակարգի հարց այնպիսի ելույթներն ու կասի ես սպառնալիքները, որոնք հնչեցվում են Ադրբեջանի կողմից գրեթե անդադար։
Այսինքն մենք այսպես ասում որ պիտի նախահարցակ լինենք եւ ոչ թե պաշտպանվող։ Գիտեք, նախահարցակ ես միջիվ անգամ հարցակել չեմ դասի։ Լինենք մեր տեղում։ Գիտեք, ամեն մի ազգ, ամեն մի մարդ պարտավոր է պաշտպանել եւ պահպանել այն ամենը, ինչ իրեն հասել է անցյալից եւ բազմապատկի դա, այլ ոչ թե ասենք սպասի, թե մեզ վրա ով ինչ կասի, որ հետո մենք պատասխանենք։ Այսինքն դա նախահարձակը չի, այլ պատրաստ լինել, ամբողջովին պաշտպանված լինել եւ բացատրել աշխարհին, որ հայացիացությունը դա միայն ձևն է, նրա իմաստը ռասիզմն է եւ դա վտանգ է իրենից ներկայացնում ոչ միայն հայերին, առաջի հերթին հայերին, բայց մենք կներեք ինչ որ առումով իրոք պատրաստ ենք դիմադրելու, բայց եւ ընդհանուր առմամբ մեր տարածաշրջանում ապրող բոլոր ազգերին, նրանք փոքրամասնություն չի կարելի համարել, նրանք փոքրատիվ ազգեր են, որոնք ապրում են պատմականորեն իրենց հողերի, պատմական հողերի վրա եւ իրենց հանդեպ տեղի ունենում նույն քաղաքականությունը։ Այսինքն մենք պետք է հստակեցնենք, որ այս խնդիրը միայն հայությունը պաշտպանելու համար չի, սա մեր քաղաքակրթական համամարտկային առաքելությունն է, որ մենք բացատրենք, որ տարածաշրջանում կա ճանաչված պետություն, որի մեթոդները հետո տեղափոխվել են իգիլ կոչվածը։ Այսինքն այն մեթոդները, որ մենք տեսնում ենք իգիլի եւ այդպես դատապարտվում է աշխարհի կողմից, նախ եւ առաջ օգտագործվել են եւ շարունակվում են օգտագործել Ադրբեջանի կողմից, որը ՄԱԿ-ի անդամ պետություն է։ Այսինքն սա վկայում է այն մասին, որ համապատասխան գնահատական չի տրվել եւ ուստի շարունակություն եւ հղի է նոր շարունակությամբ, եթե անպատիժ եւ անպատասխան։ Այո, տեսեք, անգամ կյանքում քրեական գործնեության մեջ մենք գիտենք անպատիժ մնացած հանցագործությունը ծնում է նոր հանցագործություն, եթե ոչ այս անձիկողմից, այլ դա մտնոլորտ է ստեղծվում անպատժելիության։ Դրա համար ես կարծում եմ, որ քանի որ Ադրբեջանը մեզ կներեք շատ օգնում է, նա որևէ առումով չի փոխում իր հակաքաղաքակրթական թե նկարագիրը, թե գործողությունները, թե բառապաշարը, մենք պետք է հստակեցնենք մեզ համար, որ սա պատահական չի, սա պես հետամնացության կամ ինչ-որ մի ներքին խնդիր լուծելու համար չէ, սա ամբողջական մի խնդիր է, որը ամբողջովին վտանգում է թե մարդկությունը, դրա համար կարելի է տարբեր դրվակներ անվանել մարդկության դեմ հանցագործություն, եւ թե ուղակի կոնկրետ ազգային խմբի, հայերի դեմ այդ հանցագործությունները կոչվում են ցեղասպանություն։ Այսինքն մենք պետք է զգոն լինենք եւ մի քիչ մեր ունակություններին եւ մեր հնարավորություններին գնահատական տանք եւ անենք տասնապատիկ ավելի շատ, քան հիմա անում ենք։ Կարող ենք դա անել։ Ես համոզված եմ, գիտեք, ես դա միշտ ասել եմ, որ Հայաստանի եւ հայերի հայության այդ ներուժը այնքան մեծ է, որ կբավարարի ամենամեծ հզոր պետությունների անգամ։ Ուղղակի մեզ պետք է իրոք ինքնակազմակերպման այնպիսի մի ազդակ ասեմ, սկիզբ ասեմ, որը մեզ կօգնի հստակեցնել, հայերը եղել են, կան ու պիտի լինեն, և ոչ թե որպես պասիվ բնակչություն, այլ քաղաքակրթության մեջ իրենց ուրույն տեղը թողած, թողնող, և դեր, ինչպես որ Համոսայանն ասել, դեր հազարապատիկ դեր պիտի թողնենք։ Շնորհակալություն Տիկին Ալավերդյան։ Հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, լրատվական ռադիոյի եթերում ընդդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանի հեղինակային արցախյան պատասխան հաղորդաշարն էր։ Ես Հեղինե Ասրյանն եմ, մենք շարունակելու ենք ներկայացնել պատմությունը։